Շնորհակալություն։ Ելույթս կսկսեմ կառավարության ծրագրի նախարարանում հնչեցված մի քանի և ներկայացված մի քանի մտքերից։ Նախաբանում նշվում է նաև կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանի ելույթում դա հնչեցվեց, որ Հայաստանի և տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելը կառավարության ստանձնած մեծագույն առաքելությունն է։ Հիմա նույն կառավարության ծրագրի նախաբանի երկրորդ մասում նշվում է, որ միաժամանակ, որ կառավարությունը գիտակցում է, որ այս խնդրի լուծումը, այսինքն այս առաքելության իրականացումը միայն կախված չէ Հայաստանից։ Հիմա ինչու եմ ես այս մասը իմ ելույթ այս մասով սկսում, որովհետև մենք ցանկացած երևույթ, ցանկացած խոստում, դա կլինի ընտրական, դա կլինի կառավարության ծրագրում ներկայացած խոստում, մենք կարող ենք ներկայացնել որպես լավ ցանկությունների դաշտում եղած դրույթ, բայց իրականում դա հետագայում արդարացնենք այս կամ այն պատճառով, որտեղ մենք ուզում ենք խաղաղությունից դրա շուրջ կարծում երկրում կա կոնսենսուս, որ իհարկե խաղաղությունը դա առաջնահերթություն է բոլորի համար, բայց հաջորդ տողում գրել, որ ստեղծված իրավիճակում դա մեզանից կախված չէ, դա այնքան արդեն իսկ խնդիր է և ցույց է տալիս կառավարության ծրագրի արդեն նախաբանում ստեղծված հակասությունների մասին։ Հիմա ես սա նաև ինչի՞ եմ ասում, որտեղ ընտրական ժամանակահատվածում սա նաև որպես ընտրական տեխնոլոգիա օգտագործվում էր, այսինքն ներկայացում էր որպես հանրությանը խաղաղություն բերելու դրույթ մոտեցում, և կարծում եմ սա իրականում սրա մեջ մանիպուլյացիոն գործոնը բավականին մեծ է։ Տեսեք, ես մի քանի հարցադրումներ արեցի, երեք այս դալիճում ստեղծված իրավիճակի պատճառով քննարկումը դրա շուրջ իհարկե չնայած, բայց այդ հարցադրումները ես այստեղ կհնչեցնեմ, որտեվ կարծում եմ նաև մեր հասարակության ավելի մեր քաղաքացիների համար դա շատ ավելի առաջնահերթ է, քան ցավոք վերջին օրերին այս դալիճում ծավալող գործընթացները։ Առաջինը կապված է հետևյալ իրավիճակի հետ։ Փաստացի, պատերազմից հետո մենք ունենք տարածքներ, որոնք որևէ փաստաթղթով ներկայացված չեն որպես Ադրբեջանին փոխանցվող տարածքներ, բայց մենք պատերազմի սպառնալիքներ ներքո փաստորեն փոխանցել ենք Ադրբեջանին։ Հարցը բերեմ Ադրբեջանի դաշտ և վտանգներու սպառնալիքները այդ տեսանկյունից ներկայացնեմ։ Արդյոք Ադրբեջանում կարող են կարծել, որ ստեղծված իրավիճակում օգտագործելու այդ նախադեպը, որ իրենք կարողացել են փաստաթղթից դուրս տարածքներ զավթել, բռնասավթվել, ինչ որակում կարելի է կարող եք տալ, այս իրավիճակում նա ունի այլ հնարավորություն Հայաստանին իր օրակարգը պարտադրելու և Հայաստանից նոր տարածքներ խլելու համար։ Երկրորդ հանգամանքը, տեսեք, այստեղ նախկիններ, ներկաներ այդ անվերջ թվաթող շարունակվող այդ դիլեմման կարծես ամենատարբեր տեսանկյունից հնչեցվում է, բայց քաղաքացու տեսանկյունից կա մեկ այլ խնդիր. արդյոք գործող իշխանությունը կամ գործող կառավարությունը օգտագործելու է նախկիների այսպես կոչված այդ ստեղծված և բազմիցս օգտագործված այդ մոտեցումը և հետագա բոլոր ձախողումները, անվտանգություն կլինի, տնտեսություն կլինի կամ մնացած ոլորտներ կլինի, կբերի և կբարդի նաև մնացածների վրա։ Իրավիճակը կապ չունի, թե այդ պահին ով է թիրախում, այդ պահին զինվորականներ են, ընդդիմություն է, փողոց կանգնած մարդիկ են կամ լրիվ այլ կոնտինգենտ։ Խնդիրը կառավարության պատասխանության հարցն է, որովհետև նաև այս դալիճում կառավարության ծրագրի շուրջ հստեյության գրեթե ոչինչ չքննարկման պայմաններում պատասխանության հարցը շարունակում է կախված մնալ վերևից։ Երկրորդ հանգամանքը նույն անվտանգության վերաբերող բլոկում և նաև Լեռնային Ղարաբաղի հիմնադրին վերաբերող բլոկում նախ արձանագրենք, որ ի զարմանսինց չկա Արցախի Հանրապետություն եզրույթը, սրա մասին մենք նաև խոսել ենք անվտանգության խորհրդի հետ կապված, երբ որ համապատասխան ռազմավարություն էր նշվում, ընդ որում դրա հետ մի նախադասության մեջ նշվում է Հայաստանի Հանրապետություն, բայց որևէ ձևով չի հիշատակվում Արցախի Հանրապետություն տերմինը։ Դա ձեր քաղաքականությունն է, դա որևէ այլ պայմաններում է դուրս մնացել կառավարության ծրագրից, դա մտածելակերպ է, թե ինչ է
այս հանրապետություն եզրույթի բացակայությունը։ Կրկնում եմ, սա այն պայմաններում, երբ որ կառավարության ծրագրի բոլոր կետերում նշված է Հայաստանի Հանրապետություն, դա պաշտոնական փաստաթուղթ է, բայց Արցախի Հանրապետություն նշված չէ։ Կարող ենք ենթադրել միգուցե սա պայմանավորված է նրանով, որ Ադրբեջանի հետ հարաբերություններ չծրելու հետ կապված խնդիր կա։ Սրա հետ կապված էլ կարծում եմ մենք պարզաբանման խնդիր ունենք, որտեղ սուբյեկտայնության խնդիր կա, և ընդհանուր մոտեցումներում սա պետք է պարզաբանված լինի։ Ղարաբաղյան հիմնախնդրին վերաբերող հատվածում նաև նշվում է, որ կարգավորումը կառավարությունը տեսնում է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության ներքո Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հստակեցմամբ հայտնի սկզբունքները և տարրերի, այդ թվում ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Հիմա տեսեք, կարգավիճակի հետ կապված ամրագրումը կա կառավարության ծրագրում, բայց մեր միջազգային օրակարգում, հարաբերություններում, կլի երկկողմ, եռակողմ, կարգավիճակի հետ կապված հարց որևէ ձևով առաջին պլան բերված չէ։ Կարգավիճակի հարցի վրա ես առաջին հերթին ուշադրությունը սևեռում եմ ոչ թե նրա համար, թե դուք իշխանությունը ինքը ինչ է մտածում այս տեսանկյունից, ոնց է վարվելու կամ ինչ ենք մենք եկել հասել այս կետին, այլ նրա համար, որ այն մարդիկ, ովքեր առնչություն ունեն արցախցիների հետ, սովորական կենցաղային շփումը սկսելով, վերջացրած շատ ավելի խոր հարաբերություններով, պետք է տեղյակ լինի, որ կարգավիճակի հարցը այս պահին արցախցիներին հուզող թիվ մեկ խնդիրն է։ Եվ այս հարցի չկարգավորումը ցանկացած տիպի սոցիալական, ֆինանսական, տնտեսական ներդրումների պարագայում որևէ խնդիր չի լուծելու։ Եվ եթե այստեղ մեր համար և ձեր կառավարության համար առաջնահերթությունը դա արցախցիների Արցախում ապրելն է և հետագայում համապատասխան կարգավիճակ ունենալն է, ապա ես ասեմ, որ այս պահին դա ձեր կողմից օրակարգային, առաջնային օրակարգ բերել որևէ ձևով չի ստացվում, և դրա արձագանքը ցույց շատ նկատել են նաև Արցախի հանրության տարբեր շրջանակներում։ Իմիջիայլոց զորի հետ կապված թիվ մենք մի քանի ֆորմատով նաև Անդրանիկ Քոչյանի հետ հանդիպում ունեցել ենք։ Հա, դե ես էլ սակար դրան կանդրադառնամ, հետո լավ կնի, որ պարզաբանեք։ Մենք մի քանի ֆորմատով առիթ ունեցել ենք, և մեզ հնչեցվել այլ հիվ, որը ես այս պահին չեմ հրապարակում, ճշտում եմ, Արեք, խնդրում եմ դուք հրապարակեք, Նիկոլ Փաշինյանի կողմից այլ թիվ է հնչել, որտեղ մոտ 200-ի տարբերություն եղել, և այս վարագայում սա հստակ պարզաբանման կարիք կա։ Հիմա գանք անվտանգության բլոկում ամրագրված մի քանի կարևոր դրույթների։ Նախ միանգամից ասեմ, որ ծրագրում ես որևէ բան չգտա կապված սպաների հետ։ Անուղակի ձևով շատերը կարող են ասել, գիտեք, որ այս սոցիալական մասով, կրթական մասով, այս մասով կա սպաներին վերաբերող բլոկ։ Չկա դա։ Ցանկացած ռեֆորմ բանակային անվտանգության ուղղությամբ, ցանկացած վերափոխումներ, փոփոխություն, հատկապես այս փուլում, երբ որ մենք շատ բաներ սկսում ենք զրոյից, այդ ամեն ինչի հիմքում սպանը։ Եթե մենք սպայի գործոնը երկրորդ իրորդ պլան ենք մղում, ապա միանգամից ասեմ, որ այդ ռեֆորմները հաջողություն ունենալու որևէ շանս չունեն։ Երկրորդը պրոֆեսիոնալ բանակի հետ կապված։ Դրույթներից մեկով նշված է, որ աստիճանաբար պրոֆեսիոնալ բանակի դեպի կայացման են գնալու պայմանագրայինների թիվ ավելանալը և այլն։ Նայեք վիճակագրությունը և կտեսնեք, որ վերջին 2-3 տասնամյակների ընթացքում այդ պայմանագրայինների աճը տեղ ունեցել, և սա որպես այդպիսին որևէ նոր բան իրենց չի բարակում։ Եթե չեմ սխալվում, նաև միջև պատերազմական գործողությունները Հայաստանի Հանրապետությունում, կոնկրետ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում պայմանագրայինների և ժամկետայինների հարաբերակցությունը մոտ 85-15 էր իոքուտ պայմանագրայինների։ Երկրորդը, սահմանապահ զորքերի հետ կապված աներողություն, ժամկետների կրճատման հետ կապված, քանի որ թեմա եւս որպես ընտրական տեխնոլոգիա բավականին սուր օգտագործում էր, ես միանգամից նշեմ, որ իմ համար առաջին հերթին պետք է հասկանալ, դրա հետ կապված այլընտրանքային նախագծեր եղել են, թե չեն եղել։ Այս իրավիճակում ռազմաքաղաքական բոլոր սպառնալիքները կարող ենք հաշվարկենք, և դրա հիման վրա մենք գնանք ժամկետային, պարտադիր ժամկետային ծառայության կրճատման։ Ես դրա հնարավորությունները չեմ տեսնում։ Եթե որևէ մեկը կարող է գալ
հանձնաժողովի նիստում կլինի, թե մեկ այլ ֆորմատով կլինի, համոզել, որ հաշվարկված են բոլոր ռիսկերը եւ մենք այս պայմանագրում գնում ենք կրճատման, միգուցե ես համաձայնվեմ։ Այս պահին մեր սահմանները շուրջ ստեղծված իրավիճակի պայմաններում ես դեռ չեմ առանձնացնում սոտք խոզնավար կամ դեպի մեղրի կամ մնացած հատվածներում մենք այս խնդիր ունենք։ Եվ քանի որ ժամանակի հետ կապված խնդիր ունեմ, մի բան կարճ նաեւ ձևակերպեմ։ Գլխավոր խնդիրը անվտանգության հետ կապված, որը որևէ ձևով արտահայտված չէ ձեր ծրագրում, հետևյալն է. Ինչ խնդիր է դրված զինված ուժերի առաջ։ Առաջին հայացքից թվում է, թե բոլորի համար պետք է պարզ լինի, թե ինչ խնդիր է դրած։ Ոչ, պարզ չէ։ Զինված ուժերը որևէ պայմաններում ապահովելու են Արցախի անվտանգությունը, թե ոչ։ Զինված ուժերը խնդիր ունեն արդյոք ոչ էֆեկտիվ բանակցությունների պայմաններում Արցախում զինված ուժերը մարտվարեն, խնդիր լուծեն, թե ոչ։ Միայն այդ զինված ուժերի առաջ դրած հստակ խնդիրներից է կախված, թե իրականում դուք ձեր վրած ծրագիրը գոնե անվտանգության բլոկում որևէ իրանից արժեք ներկայացնում է, թե ոչ։ Ցավում եմ, բայց մեզ թվով խնդիրների որևէ պատասխան այս ծրագրում սրա հետ կապված ես չեմ տեսնում։ Շնորհակալություն։